Հայաստանում PR ոլորտը զարգացած չէ եւ դրա վերաբերյալ ընկալումները թերի են։ Այսօր ասուլիսում նկատեց Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի Մարքեթինգի եւ Կարիերայի Կենտրոնի ղեկավար բրենդ ընկերության հիմնադիր Կարեն Բաբաջանյանը։ Այսօր չկա չափանիշը, որ դու հասկանաս ով եմ, ինչով ենք չափում մասնագետ։ Այսօր բոլորը վեր են կանում, ասում ենք մասնագետ ենք։ Իրենք ֆունդամենտալ կրթությունը դնած մի կողմ փորձնական, դու չես հասկանում ինչի հիման վրա է, որ չափանիշով ենք ասում, որ ես մասնագետ եմ։ Նրա խոսքով թեկուզ այն, որ շատերը PR-ը ասելով ընկալում են միայն դրա բացասական իմաստը, սև PR-ը խոսում է դրա վերաբերյալ սխալ ընկալման մասին։ Հարցին, թե արդյոք այսօր Հայաստանում բավարար չափով կրթում են PR մասնագետների, Կարեն Բաբաջանյանը պատասխանեց. PR-ի ֆունդամենտալ կրթություն այսօր Հայաստանում այն ինչ, որ ես եմ պատկերացնում, չկա։ Ամեն բան գնում է ինքնակրթության վրա, ինքնուսուց ճանապարով, և առհասարակ իմ խորին համոզմունքն է դա, աշխարի ոչ մի բու թոփ համալսարաններից սկսած չի կարող տալ այն, ինչը որ տալիս է ինքնակրթությունը։ Խոսելով քաղաքական դաշտում PR-ի ոլորտից, բրենդ ընկերության հիմնադիրը նկատեց, որ այստեղ PR քայլեր կան, բայց կրկին կարճաժամկետ են, մեծ մասամբ ընտրությունից ընտրություն։